Արդյոք Նորվիչը երբևէ կհաղթի Անգլիայի Պրեմիեր Լիգան։ Արդյոք կտեսնենք Ռոդրին գյուղինստիտուտի դիմաց կոֆե խմելուց։ Եվ արդյոք բոլոր հայ մեկնաբանները Ռեալ Մադրիդի երկրպագուներ են, այդ ամենը մենք իմանանք ոչ այս հաղորդման շրջանակում, դա ուրիշ տեղ կիմանանք։ Արման Աբելյան։ Ինձ ախորժ չունեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հիշում ես քո առաջին մեկնաբանությունները ու արդյոք գոհ ես։ Հա, ես հիշում եմ, որ ինչ որ զուգահեռ խաղի հաշիվ ասեցի, միանգամից հաղորդագրություն եկավ, ինչ որ գրեթե անեծքների մակարդակի Անգլիայում խաղը խաղ են դարձնում երկրպագուները։ Իտալիա հավաքականում խաղացել։ Ատլետիկո։ Ես հարձակվող եմ։ Չելսիում եմ խաղացել։ Որտեղ խաղացել այդ տղան։ Եթե լինեիր ՀФФ նախագահ։ Պարոն Աբելյան, բարև ձեզ։ Կհանդիպեի ակումբների ղեկավարների հետ։ Ես որպես ձեր քարտուղար արդեն պաշտոն եմ ուզում, էլի։ Այդ գումարը, որ պիտի դնեն, օրինակ, 15 տարեկան ֆուտբոլիստներին ուղարկեն արտասահմանյան մրցաշարի, դրա փոխարեն արտասահմանցի ֆուտբոլիստ են բերում, որը գալի մի տարի խաղում ոչ մի օգուտ չի տալիս ու գնում է։ Կզարգացնենք մանկապատանեկան բառը ինձ թվում է Հայաստանում է ստեղծվել։ Գիտենք, որ վերջերս գնացել էր Մանչեսթեր, որտեղ երկու անգամ հանդիպել ես Ռոդրին։ Մեկը ստադիոնում, մեկն է փողոցում։ Որ փողոցում երկրորդ անգամ հանդիպեցիք, պաչիկով էիք այդ ժամանակ։